Հարև ձեզ, ես Մարի Ոսկանյանն եմ, ես կարողանում եմ իմ ընկեր համակարգիչով աշխատել, ձեզ ցույց կտամ, ոնց են նկարում փեյնտ ծրագրով։ Մենք փեյնտ ծրագիրը մտնում ենք այստեղ, որ նշած է, այստեղ փեյնտ ծրագրի վրա երկու անգամ սխնում ենք ու ինքը բացվում է։ Մենք կարող ենք փեյնտ ծրագրով նկարել մարդուկներ, ամեն ինչ, ինչ որ ուզենք։ Կարողանում են փեյնտ ծրագրով նկարել մարդ։ Վերցնում ենք կլորը, վերան են կանում, մենք կարող ենք նաև ջինջել, եթե չենք ուզում այդ տենք նկար լինի, անում ենք Ctrl Z, օրինակ ես եթե ես չեմ ուզում, կարամ ջինջել։ Համակարգչով աշխատելը հետաքրքիր է, որովհետև մենք կարողանում ենք ամեն ինչ համակարգչով իմանալ։ Կարողանում ենք նկարել, գրել, եթե մենք տետրով չենք ուզում գրել, կարողանում ենք որ ծրագրի մեջ գրենք։